տվյալ մրցաշարի համար ռեալ պատրաստում միշտ կարիք ունենք։ Մեր մոտ բոլոր ժամանակներում տունված է, որ բոլոր ասում են միջազգային մրցաշարեր, և եթե միջազգային մրցաշարին ինչ-որ տեղ հաջող չեն մասնակցում, վստահ եմ Եվրոպայի առաջնությանը ինչ-որ մի քիչ ճիշտ չի լինի։ Թե չէ մենք ունենք և 72 քաշում, և 55, և 130, կատարը երկասարդ լավ ուղիշներ են կոստումնալից, ենպես որ ավել նոր մասնակցություն, ավել լավ է իրենք փորձեն տարբեր միջազգային շատ մրցաշարերի մասնակցեն, քան ասենք մասնակցեն նման կարգի բարձր մրցաշարի և անհաջող վերադառնան։ Դրա համար փորձում ենք ավելի լավ պատրաստել բարձր կարգի մրցաշարի նոր ունենալ մասնակիցներ, ինչպես որ ասենք չունենք, դա սխալ կլինի։ Մենք ունենք ուղիշներ, աշխատանքները տարվում են, մնում է, որ լիարժեք պատրաստելով ունենք կարողանանք մոտենալ նման մրցաշարի։ Եվ վերջերս դուք հետևում էիք Հայաստանի երիտասարդական առաջնությանը, հատկապես որ քայշային կարգերում մարզիկները լավ տպավորություն թողեցին ու հետագայում կարող են համալրել մեր մեծահասակների հավաքականը։ Ընդամենը առնամբ կային լավ ուղիշներ, բայց որ նշեմ, մի 4-5 հոգի լավ ուղիշ եմ գսել, ինչ-որ պոտենցիալով, 60-67 քաշային կարգում, 63, մի խոսքով թեթև քաշային կարգերում, 77 քաշային կարգում, Մարտաս Ամոյանը, մեր Ամոյան Ռոմանի, երկու որդին է, իրոք շատ մեծ պոտենցիալ ունի, ես կասեի ինքը հիմի կարող են ունիս մեծահասակների արդեն բարձր կարգի մրցաշարերին հաջող հանդես կա։ Մի խոսքով ունենք մի 4-5 լավ ուղիշներ, ում վրա կարելի է հիմնվել տարբեր քաշային կարգերում։ Կան ուրիշացեր։ Պարոն Ջուլֆալակյան, մրցավարությունը ծածկի դժգոհություններ կային, այս անգամ էլ պատրաստում եք կանոնների հետ կապված ինչ-որ նամակով դիմել։ Իմ կարծիքով մենք այս հարցը անպայման ֆեդերացիայում առաջիկա որոշում կայացնենք, որ մենք պարտադիր պետք է ֆեդերացիայի կողմից ինչ-որ առաջարկություններ անենք, որպեսզի միջազգային ֆեդերացիան էլ ընդհանուր հասկանա, որ ոչ թե միայն մենք, շատ ֆեդերացիաներ նման քայլի պատրաստում են իրենց առաջարկությունները, որ միջազգային ֆեդերացիան ամեն դեպքում քննարկի և որոշումներ կայացնի։ Բոլորը գիտեն, որ այսօր մեր հիշամարդի ֆեդերացիան կոնկրետ ազգային օլիմպիական կոմիտեի հովանավորության ներքո է, և մեր բոլոր հավաքները, մրցումները առայսօր ապահովվել են տրատակ կարգով, ոչ մի թերություններ չենք ունեցել, մասնակցել ենք բոլոր ուսումնամարզական հավաքները պլանավորված, միջազգային մրցաշարերը, և համոզված եմ, որ դա շարունակական կլինի, և մենք պատշաճելով պատրաստենք աշխարհի առաջնությանը։ Պարոն Ջուլֆալակյան, աշխարհի առաջնությունում կազմը արդեն ստեղծելիս որոշ փոփոխություններ կլինեն, եթե կլինեն, դա չի պայմանավորված կլինի մարզիկների մասնակցությամբ միջազգային մրցաշարերի ինչ աշխարհը։ Դե բոլորս մաս պատկերացնում ենք, որ մեր լիդեր ուղիշներ ունենք որոշ քաշային կարգերում, հա, բնականաբար եթե իրենք պատրաստեն, առողջական խնդիրներ չունեն և լավ մարզավիճակում են, հաստատ իրենք մասնակցեն աշխարհի առաջնությանը։ Եվ կան քաշային կարգեր, կոնկրետ ասենք թեթև քաշային կարգերում պայքարը կսրացնենք անպայման, կփորձենք տեսնել ինչ ուրեմն հնարավորություններ են ներկայացնելու։ 77 քաշային կարգում բոլորս գիտենք, որ ունենք Արսեն Ջուլֆալակյան, որը լուրջ պատրաստվում է և անցել է տարբեր միջազգային մրցաշարերի և անցյալ տարի, և
մի կասնի մրցաշարերի եւ Կարապետ Չալյանի սայտակումներից հետո հաստատ հարգավոր է ինչ-որ մտածենք, որ այս երկաշային կարգում ռուշ մասնակցություն է պետ և մեդալ է պետք, ենպես որ փոփոխություններ կլինեն որոշ քաշային կարգերում, բայց ժամանակը ցույց կտա, մրցումները ցույց կտան, մրցումները առաջ չանցնենք ժամանակից և չեմ ուզում երբեք նախապես կազմ այլ արել, կամ ինչ-որ ասեմ ինչ հաջողություններ կլինի կամ ովքեր կլինի։